Կամո Արթուրի Արաքելյան Ծնվել է 1985 թվականին Շուշիում, ապրել է Քարինտակում, ունի 3 երեխա։ Ապրիլյան քարերայի ընթացքում անձնական մեքենայով անհրաժեշտ միջոցներ է հասցրել դիրքեր։ Սեպտեմբերի 27-ին ընտանիքը տեղափոխելով Երևան վերադարձել է հայրենի գյուղ, օգնել բնակչության տարհանմանը։ Զենք է հասցրել առաջնագից և զոհվել հոկտեմբերի 29-ին, հոր և գյուղապետի հետ միասին։ Այդ մահու պարգևատրվել է արիության մեդալով, հանգչում է Ստեփանակերտի եղբայրական գերեզմանացում։